Բարի լույս, ազատությունը սկսում է աշխատանքը ուղիղ եթերում։ Այս րոպեներին ազգային ժողովը սկսում է իր աշխատանքը, օրակարգում կառավարության հնգամյա ծրագիրն է, այն նախատեսում է, որ մինչև 2026 թվականը տարեկան միջինում 7% տնտեսական աճ պետք է ապահովի, աղքատության մակարդակը նվազեցվի գրեթե կրկնակի, այն հասցնելով 10% շեմին։ Հայաստանում պետք է ստեղծվի արտաքին հետախուզական ծառայություն, իսկ հայ-ադրբեջանական պետական ողջ սահմանի պահպանությունը աստիճանաբար պաշտպանության նախարարությունից պետք է անցնի ԱԱՑ սահմանապահ զորքերին, այժմ առաջարկում եմ ուղիղ հեռարձակմամբ տեղափոխվենք ազգային ժողով։ Փողաձերծենք այ։ Լրություն, լրություն։ Շնորհակալություն, Վարման Կարքովը ավարտեց, որտեղ ձեզանից որևիցե մեկ լրություն դահլիճում, կարծում եմ մեր քաղաքացիները հնչեցված մեղադրանքին վաղուց պատասխանել են։ Ես ներողություն եմ խնդրում, Վարման Կարքով 3 ելույթից հետո, որը որ որևիցե մեկը չէր վերաբերվում Վարման Կարքին, ես համարում եմ, դա ձեր կարծիքն է, կարող ենք հետո քննարկել, պարոն Մինասյան։ Շնորհակալություն, Վարման Կարքովը ավարտվեց։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, շարունակում ենք 8-րդ գումարման առաջին նստաշրջանի աշխատանքը, քննարկում ենք կառավարության ծրագրի նախագիծը։ Կառավարության ծրագիրը ներկայացնելու համար ձայնը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, միջև 3 ժամ, պարոն վարչապետ, խնդրում եմ համեցեք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծ արգոն նախագահ, նախագահի տեղակալներ, հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, սիրելի ժողովուրդ։ Կառավարության 2021-26 թվականների գործունեության ծրագիրը ներկայացնում եմ արտառոց պայմաններում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ծանր հետևանքները, պատերազմի ընթացքում մեր ունեցած 3773 զոհերը, 243 զինվորների գտնվելու վայրը, անհայտ լինելու հանգամանքը, մեր գերեվարված զինվորների մի մասի դեռևս վերադարձած չլինելու փաստը, հազարավոր տեղահանվածները, Արցախում և Հայաստանում ստեղծված ոչ սովորական և բարդ սոցիալ-տնտեսական վիճակը, Հայաստանի և Արցախի շուրջ ահագնացող անվտանգային մարտահրավերները, Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ապօրինի ներխուժման հետևանքով սոթ խոզնավար հատվածում առկա ճգնաժամային իրավիճակը, նոյեմբերի 9-ից հետո ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ եռակողմ հայտարարության պարբերական խախտումները և դրա հետևանքով նոր զոհերի առկայությունը, միջազգային լարված դրությունը, կորոնավիրուսի շարունակվող համավարակը արտարոց են դարձնում այն միջավայրը, որում պիտի քննարկենք կառավարության ծրագիրը։ Այս քննարկումը, սակայն, պիտի լինի ոչ միայն խնդիրների ու մարտահրավերների արձանագրման, այլև դրանց պատճառների ու ծագումնաբանության մասին և ամենակարևորը պիտի լուծման ուղիներ նախանշի կարճաժամկետ, միջնաժամկետ, նաև ռազմավարական հեռանկարի առումով, որովհետև ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է ճակատագրական ու շրջադարձային հանգրվանում մի կետի վրա, որտեղից շարունակությունը վճռորոշ է լինելու մեր պետության և պետականության համար։ Եվ ես հույս ունեմ, որ այսօրվա քննարկման ոճաբանությունը, բովանդակությունը, դրա խորությունն ու մթնոլորտը համապատասխան կլինի այն օրակարգին, որի առաջ այսօր կանգնած է մեր երկիրը։ Համենայն դեպս մեր քաղաքական թիմը տրամադրված է այդպիսի քննարկման, որտեղ բացակա է վիրավորանքն ու հայհոյանքը, հնարավորինս քիչ է աղմուկը և հնարավորինս շատ է փաստարկը, վերլուծությունը, այո քննադատությունը։ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է կառավարության հնգամյա ծրագիրը, իսկ մենք շարունակենք
լրատվական թողարկումը։ Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը 3 օգոստոսի 23-ին Ռուսաստանի Պատրիոտ կենտրոնում մասնակցել է Արմիա 2021 ռազմարդյունաբերական ցուցահանդեսի եւ միջազգային բանակային խաղերի բացման արարողությանը։ Ըստ Հայաստանի ռազմական գերատեսչության, նույն օրը Հայաստանի պաշտպանության նախարարը մի շարք հանդիպումներ է ունեցել Ռուսաստանի խոշոր ռազմարդյունաբերական ընկերությունների ղեկավարների հետ, քննարկել երկկողմ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Արշակ Կարապետյանը այնուհետև հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցության հարցերի ողջ շրջանակը քննարկել է Ռուսաստանի ռազմատեխնիկական համագործակցության Դաշնային ծառայության տնօրեն Դմիտրի Շուգայևի եւ Ռոսոբորոն Էքսպորտ ընկերության տնօրեն Ալեքսանդր Միխեևի հետ։ Երեք նախարարությունը հաղորդեց, որ Մոսկվայում է նաեւ պաշտպանության փոխնախարար Կարեն Բրուտյանը ռազմատեխնիկական ոլորտում պայմանագրեր կնքելու եւ մատակարարումների շուրջ բանակցությունների համար։ Ռուս-թուրքական խորացող համագործակցությունը ռազմական ոլորտում թուրքագետ Ռուբեն Սաֆրասյանը մարտավարական բնույթի է համարում եւ ոչ թե ռազմավարական։ Երկու երկրներին այս պահին ձեռնտու է միմյանց հետ ռազմական ոլորտում համագործակցելը։ Եթե համագործակցությունը ռազմավարական բնույթ կրեր, դա կնշանակեր, որ Ռուսաստանը զիջում է դիրքերը։ Ես կարծում եմ, որ երկու կողմերն էլ չեն պատկերացնում, թե որն է լինելու իրենց այս համագործակցության վերջնական նպատակը։ Եվ նրանք ուղղակի փորձում են այս կոնկրետ պահին որոշակի օգուտներ ստանալ այդ համագործակցությունից, ամեն մեկը իր ընկալումով։ Ես կարծում եմ, որ այս համագործակցությունը ունի ոչ թե ռազմավարական, այլ մարտավարական նշանակություն, որովհետև եթե դա ռազմավարական լինի, ապա նշանակում է, որ Ռուսաստանը զիջում է իր դիրքերը և տարածաշրջանում մեր և օրինակ Ուկրաինայում և այլն։ Այնպես որ այս պահի դրությամբ այո, համագործակցությունը խորանում է և խորանում է ռազմական ոլորտում, և նախանշաններ կան, որ նոր ռազմական ոլորտի նոր ուղություններ են մշակում։ Գաղտնիք չէ, որ Թուրքիան տարիներ շարունակ փորձում է ստեղծել իր 5-րդ սերնդի այդ ռազմական կործանիչը, և չի կարողանում այն պատճառով, որ չի գտնում այնպիսի մի ընկերություն, այնպիսի մի երկիր, որ կտրամադրի շարժիչ, որտեղ Թուրքիան շարժիչներ չի կարող արտադրել, ինչպես ինքնաթիռների համար, այնպես էլ ATS-ների համար, այնպես էլ տանկերի համար։ Եվ ես ենթադրում եմ, որ շարժիչներն են այն, ասես ասած, բնագավառը, որ ռուս-թուրքական համագործակցությունը այդ ինքնաթիռի շուրջը կշարունակվի, բայց ինչպես դա կավարտվի, դժվար է ասել, որտեղ ամերիկացիների արգելուժը ճնշումը կործադրեն Թուրքիայի վրա։ Մեծ յոթնյակն այսօր հռավար ժողով կանցկացնի Աֆղանստանում իշխանությունը վերցրած թալիբների նկատմամբ դիրքորոշումը և քաղաքականությունը համաձայնեցնելու համար։ Ակնկալվում է, որ քննարկման օրակարգում են լինելու Աֆղանստանում մնացած դիվանագետների, զինվորականների և նրանց հետ համագործակցած աֆղանցիների տարհանման, Աֆղանստանից ներգաղթյալների ալիքը կառավարելու և թալիբների դեմ պատժամիջոցների հարցերը։ Աշխարհի առավել զարգացած 7 պետությունների ղեկավարներն այսօր հեռավար հանդիպում կանցկացնեն Աֆղանստանում ստեղծված իրավիճակի շուրջ։ Մեծյոթնյակի այս հանդիպումն արտահերթ է, և առաջինը թալիբների սրընթաց առաջխաղացումից ու Աֆղանստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո։ Նպատակն է համաձայնեցնել դիրքորոշումները և արձանագրել, որ թալիբների հարցում արևմուտքը միաձայն է լինելու։ Նախորդին հայտարարել է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսը։ Closest allies and partners, in fact, more than half of the world's countries have signed on to. Մենք արդեն իսկ տեսնում ենք միջազգային համայնքի շատ հստակ արձագանքը առայն, որ Թալիբան շարժման հետ հարաբերություններում մեր քայլերն ու հայտարարությունները լինելու են միասնական։ Կարծում եմ, որ մեծյոթնյակի այդ հանդիպման ընթացքում նախագահ Բայդենը հենց այդ ուղերձն է փոխանցելու։ Ջանքերը համակարգելու անհրաժեշտության մասին երեք նաև Գերմանիայի արտգործնախարար Հեյկո Մասը հայտարարեց։ Առավել հստակ շեշտադրմամբ անհրաժեշտ է միավորել ուժերը Աֆղանստանում մնացած օտարերկրյա զինվորականներին, դիվանագետներին ու նրանց հետ համագործակցած աֆղանցիներին տարհանելու համար։ Այս հարցն առավել հրադաբ դարձավ նախորդին, երբ թալիբները հայտարարեցին, թե մտադիր չեն երկարաձգել տարհանման համար տրված ժամանակը։ Ըստ այդ միջազգային ուժերը պետք է մինչև օգոստոսի 31-ը առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում երկրից Das erschwert natürlich unsere
evakuierungs Կարծում եմ այս առումով հրատապ երկու հարց կա։ Նախ, ինչպես ենք մենք համակարգելու տարհանման ուղղությամբ մեր ջանքերը եւ ի վերջո որքան երկար է այս գործընթացը շարունակվելու։ Կկարողանանք արդյոք մարդկանց դուրս բերել նաեւ օգոստոսի 31-ից հետո թե ոչ։ Եվ երկրորդ, ինչպես կարող ենք բարելավել համագործակցությունը տեղում երաշխավորելու, որ մարդկանց մուտք օդանավակայան լինի անարգել։ Und tun dies auch den Nachabzug der amerikanischen Truppen bei der beim Betrieb des Flug Տարհանումը կազմակերպելուց հետո հաջորդ ոչ պակաս կարևոր հարցը աֆղանցի փախստականների պատսպարումն է։ Ինչպես է կառավարվելու ներգաղթյալների այս նոր ալիքը, որ երկիրը քանի ներգաղթյալի է ընդունելու եւ ով ինչի համար է պատասխանատվություն ստանձնելու երեք հարցեր էր բարձրացնում Գերմանիայի արտգործնախարարը։ ՄԱԿ-ի փախստականների գործակալության տվյալներով այս տարվա ընթացքում Աֆղանստանում տեղի ունեցած բռնությունների հետևանքով արդեն ավելի քան 500,000 մարդ է տեղահանվել։ Կանադան իր հերթին չի բացառել, որ վերը նշված թեմաներից բացի մեծ յոթնյակը կարող է նաև թալիբների դեմ պատժամիջոցների հարցը քննարկել։ Այդ խմբավորումը մեր երկրում վաղուց է ընդգրկված ահաբեկչական կազմակերպությունների շարքում, հանդիպման ընթացքում հիշեցրել է վարչապետ Ջասթին Թրյուդոն։ Ավելի վաղ արևմտյան առաջնորդներն ընդգծել էին, որ ուշի ուշով հետևելու են թալիբների ձևավորած կառավարության քայլերին, հատկապես ժողովրդավարության մարդու իրավունքների ու կանանց ազատությունների պաշտպանության ոլորտում։ Ակնկալվում է, որ այս հարցը Եվս այսօր քննարկման կդրվի գագաթնաժողովում, որին մասնակցելու են Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Կանադայի, Ֆրանսիայի, Գերմանիայի, Իտալիայի եւ Ճապոնիայի ղեկավարները։ Այսքանն էր այս եթերաժամի համար, ազատության լրատվական թողարկումը հաջորդը կլինի կեսօրին, իսկ դուք կարող եք շարունակել հետևել ազգային ժողովի աշխատանքներին, որտեղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է կառավարության հանգամյա ծրագիրը։